Kristallin համովջուր պատմական աղբյուրից։ Պարոն Ավինյան, եղանակային պայմանները թույլ տալուն պես Երևան քաղաքում մեկնարկեցինք փոսային նորոգման ծրագրի աշխատանքները, ծրագրի նախատեսված ունենք 104,000 քառակուսի մետր փոսային նորոգման աշխատանքների ծավալ, որից 75,000 քառակուսի մետրը այս պայմաններությամբ արդեն իսկ արված են, բայց հաշվի առնելով այս տարվա աննախադեպ եղանակային պայմանները եւ այդ ծավալի անձրևաջրերը, ունենք խնդիր փոսերի, հաշվի առնելով, որ արդեն իսկ 70% արվել է, բայց փաստացի ունենք այդ փոսերը, մասնավորապես մեծ վարչական շրջաններում, Մարապկիր, Կենտրոն, Նորնորք, Էրեբունի վարչական շրջաններում ունենք առկա գույքագրված փոսային տարածքներ, բայց չունենք փոսային ծավալներ։ Մնացած վարչական շրջաններում այսօր էլ կշարունակվեն, գիշերվային շարունակվել են աշխատանքները փոսալցման աշխատանքներով։ Օպերատիվ կազմակերպելու համար խնդրում եմ ձեր հանձնարարականը մեկ անձի տարբերակով ասֆալտապատման աշխատանքների պայմանագիր կնքենք այն վարչական շրջաններում, որտեղ որ ծավալները ավարտվել են, և մեկնարկենք պետական փոսալցման աշխատանքները։ Երկրորդ մասով ունենք նաև նախատեսված Երևան քաղաքում միջին նորոգման, ասֆալտապատման միջին նորոգման ծրագիրը, որը նախատեսում ենք մեկնարկել հունիսի 1-ից, ունենք 5 չափաբաժնով կայացված մրցույթ հաղթող, առանց ֆինանսական միջոցների, ֆինանսական միջոցները կհատկացնենք, կսկսենք աշխատանքները, նախնականում մինչ կոնկրետ միջինը սկսելը, կսկսենք փոսալցման աշխատանքները, որը նաև այս վիճակը կթեթևացնի ու կարողանանք արդեն ամփոփենք։ Շնորհակալ եմ, պարոն Հարությունյան, մենք հարցի պատասխանը ունենք, ինչի ունենք այս տարի այս աննախադեպ ծավալի խնդիրները ասֆալտի հետ։ Այո, պարոն Հարությունյան, որնա ըստ ուսումնասիրության, ինչ որ անձամբ եմ ես արել, ունենք նախնական փոսալցման ծրագիր, որը որ նախատեսված էր ըստ քառակուսի մետրերի գույքագրված առկա փոսերի, որը անկեղծ ասած նախորդ տարվա համեմատ արդեն իսկ կրկնակի չափով ավել է։ Այո, բայց հաշվի առնելով եղանակային պայմանները, նաև սահմանափակեց մեր աշխատանքային օրերը, այսինքն չկարողացան առկա փոսերը վերանորոգել, ինչը նաև հանգեցրեց նրան, որ մենք ունեցանք ավելի մեծ չափերի փոսեր կամ ավելի նոր փոսեր, այսինքն այդ պահին չկարողացանք վերանորոգենք եղած փոսերը, ինչը հնարավորություն տվեց, որ ստեղծեց իրավիճակ, որ նոր փոսեր առաջանան, այսինքն եղանակային պայմանները համ սահմանափակեցին մեր աշխատանքային օրերը, որով որ մենք կարողանայինք մեր փոսային նորոգման աշխատանքներ անենք, համ ստեղծեցին նոր փոսեր, որոնք որ մենք փաստացի գույքագրման արդյունքում չունենք էլ։ Հիմա մենք ինչ ժամկետում ենք նախատեսում նվազագույնը փոսային աշխատանքների հետ կապված 90% ավարտվածության հասնել։ Պարոն Ավինյան, նախնական եղած այս ծավալները մենք սպառենք այս շաբաթվա ընթացքում, նոր ծավալները գույքագրված են, կարծում եմ մենք մի 2 շաբաթվա ընթացքում պետք է բերենք այդ